Ամալիա Հարությունյանը իր լուքը տվեց հաղորդման շրջանակներում հյուրընկալել էր դերասան Ռաֆայել Երանոսյանին։ Սթար Նյուզը հետևել է սիրված դերասանի անկեղծ զրույցին, որի ընթացքում նա նաև խոսել է իր և Անդոյի հարաբերությունների այլևս միասին հանդես չգալու մասին։ Հաղորդավարուհին նշել է, որ Ռաֆոյի և Անդոյի հարաբերությունների մասին ժամանակին շատ է խոսվել, սակայն որոշ ժամանակ անց մարդիկ հասկացել են, որ որևէ խնդիր չկա նրանց մեջ։ Ժամանակին դու և Անդոն անբաժան ընկերներ էիք, միասին սկսեցիք ճանապարհը, հետո արդեն յուրաքանչյուրդ գնացիք ձեր ուղությամբ, բայց քո ամենամոտ ընկերների շարքում, որոնց հետ հաճախ ես լինում, Անդոն չկա։ Ինչն է պատճառը, որ քեզ ու Անդոյին հիմա ավելի շատ չենք տեսնում։ Ռաֆայելը նշեց, որ յուրաքանչյուրն իր գծով է և առաջվա պես էլ հանդիպումները այդքան շատ չեն։ Ամեն մեկս մեր գործով ենք, որ ասես ինչ-որ գլոբալ խնդիր կա, չէ, չկա։ Առաջ ավելի երիտասարդ էինք, իրար հետ էինք աշխատում, ամեն օր տեսնվում էինք։ Հիմա ամեն մեկս մեր գործով, ընտանիքով։ Չէ, ընկերությունը կա, մեկս մյուսի լավ բանով ուրախանում ենք, աստված չանի, մի վատ բան, էլի իրար կողքի ենք։ Չենք ձգտում ամեն օր տեսնենք իրար, բայց որ տեսնում ենք, նենց շի գլուխներս մուրադի պես թեքում ենք, շփումը կա, խրով չենք, կրված չենք, ուղակի առաջվա պես չէ, նշեց Ռաֆայել Երանոսյանը։ Առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։